Ինչպես ադամանդներից Հովհաննես Հարությունյանը Շենավանից ներկայանում է ձեզ։ Դու երեկոյի բացումն ես անում, ինչ երգենք լսելու, ինչպես ես սկսելու։ Երգելու եմ Փարիզի Աստվածամոր տաճարը հայերեն տարբերակով, նախքան երգիս անցնելը ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Կարապետյան ձեզ, որ այսպիսի գեղեցիկ հնարավորություն եք ընձեռել մեզ, եւ իհարկե Մկրտչյան Արտուրից եմ ուզում շնորհակալություն հայտնել, որի շնորհիվ այսօր այս բեմում եմ եւ այս երգը նվիրում եմ նրան։ Cargo-ți
համար։ Եվ այսպես 5, երկրորդ 5-ը, երրորդ եւ չորրորդ 5-երը 20 միավոր է ստանում։ Մենք շնորհավորում ենք քեզ, սիրով կսպասենք երկրորդ երգիդ։